սակլնի տեղում ցուսադրված։ 4 դարի կեսերին հիմնադրված 7-րդ մայրաքաղաքդվինից պահպանված միակ խոյակն է։ Վերականգնման այս փուլում կստեղծվեն 2 ճիշտ կրկնօրինակները, միայն թե մասնակի քանդակված։ Կտեղադրվեն 4 մետր բարձրությամբ սյուների վրա։ Որոշ հատվածներ մասնակի վերականգնենք, որպեսզի ավելի ամբողջական այցելուները գաղափար կազմեն հայ ուշադրանի մասին։ Դվինի վերականգնումն ու ամրակայումը վստահվել է ամենափորձառու վերականգնող ճարտարապետներից 2-ին՝ Հովհաննես Սանամյանին և Անդրանիկ Սարգսյանին։ Երկրորդ կարծիք լինել չի կարող, ավանդական կրաշաղախով են աշխատում, հուշարձանի նախնական կառուցման մեթոդից չեն շեղվի։ Վերականգնման մեթոդիկան ենթադրում է ամրակայել, նորոգել և վերականգնել այն հուշարձանները, որոնք որոշակիորեն հնարավոր է փրկել։ Ցանկացած վերականգնման, ուրեմն, նախագծի հիմքում դրած է, դրա հետագա ֆիզիկապես նախ եւ առաջ ֆիզիկական պահպանվածությունը, նոր հետո մյուս ճանաչողական հարցերը, զբոսաշրջության հարցերը։ Դվին մայրաքաղաքի հուշարձանները ամրակայել, մասնակի վերականգնել, թանգարանացնել և բարեկարգել որոշվեց 2016 թվականին, աշխատանքները սկսվել են ավելի ուշ։ Աշխատանքները մի փոքր ավելի կարծես ուշացան, մինչև 2019 թվականին, երբ վարչապետի որոշմամբ ստեղծվեց հանձնաժողով, որի մեջ մենք էլ ենք ընդգրկված անդամակցությամբ։ 62 ատմենք են պահում ենք, ստեղնալով փոքրանում աշխարհը ինքին հավասար։ Վերականգնման աշխատանքներն իրականացնում է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը կառավարության և համաշխարհային բանկի միջոցներով, ներդրվել է ավելի քան 121 միլիոն դրամ։ Դրանով մենք պետք է ամրակայենք և մասնակի վերականգնենք, առաջի փուլը սա է, որը տեստարի ավարտվի անպայման։ Այս փուլում ընդգրկվել է կենտրոնական թաղամասի 4 հուշարձան, 5-րդ և 7-րդ դարերի կաթողիկոսական պալատները, 6-րդ և 7-րդ դարերի միանավ բազիլիկ և կաթողիկ եկեղեցիները։ Դվինի Գրիգոր Լուսավորիչ կաթողիկ խոնարհված տաճարն է։ Այստեղ հստակ երևում են մի քանի ժամանակաշրջանի շերտեր։ Օրինակ այս զարդանախշ խարիսխը մեզ է հասել 5-րդ դարից։ Դրանից ավելի վերև 7-րդ դարի շարվածքն է։ Ընդհանրապես Դվինը համարվում է Հայաստանի ամենաբազմաշերտ հուշարձաններից մեկը։ Յուրաքանչյուր հուշարձանի վերականգնում ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում են ենթադրությունները։ Մասնագետների համոզմունքն է, այս հուշարձանի ամբողջական վերականգնում չի լինի։ Ինչ տվյալներ ունենում ենք այդ հուշարձանի մասին, ինչքան կարողանում ենք վերականգնել, այդքան ավել, այսինքն հնարել չի կարելի։ Աշխատանքի ավարտից հետո մտադիր են ներկայիս մայրաքաղաքից 30 կիլոմետր հեռու գտնվող Դվին մայրաքաղաք հուշարձանը դարձնել զբոսաշրջության հայտնի ուղություններից մեկը։